Գոնե 5 տարին մեկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի ուզում միան նեղություն տա գնադրության, որ ամեն հանկարծակի մարդ չընտրվի։ Այդ դա է հարցը, որտեւ Երևանի այսօրվա ավագանու անդամների մեծ մասը հանկարծակի մարդիկ են, բայց Երևանը չի դառնում Երևան, որովհետեւ օրինակ վերցնենք եւ Գյումրին դա վերջին եւ Փարաքարի ընտրությունը ցույց տվեցին, որ դա համայնքային հարցեր է, որտեւ համայնքը թաղի խնդիրները առաջ եկան, թաղեցիների հարցը եղավ, որտեղ մեկը պատվի հարց է, չէ, մեկը ընկերական, մեկը եւ այլն։ Հիմա ավագանու անդամները պետք է ընտրվեն թաղերից։ Հասկանում եք, չի կարող սարի թաղի նման ուժեղ մեծ թաղամասը 25,000 մարդ է ապրում, ավագանու անդամ չունենա։ Իսկ դա համար ոչ մեկ չի խոսում։ Բախտը բերի Տերեբունի թաղապետը կամ տեղակալ մի քիչ սրտացավ լինեն, մեկու մեջ կարող այդ հարցերը բարձրացնեն, բայց շատ տենց մենք էլ չեմ ասում պատմական թաղերի մասին, ոնց որ հին Նորքն է կամ Կոնդն է կամ Նորագյուղն է, չէ՞, այդ ամեն մեկը պետք է ինչ որ մի բան կամ թաղապետ չունեն, ասենք, օրինակ Կիլիկիայի նման թաղամասը չունի, ասենք կամ Աղբարաշենի 5000 մարդ է ապրում, կարևոր տեղ է, Եռաբլուրի կողքը այնտեղ զարգացման տեղեր կան, տրասային մոտիկ է, մալացեն, չէ, բայց դպրոցները չգիտեմ, բայց մի հատ հասարակ բան չունի Աղբարաշենը, հասարակական տարածքան պուրակ չունի։